Turizmի ոլորտը իսկապես ինքը դանդաղում է աճ, ավելի շատ անկում է, քան աճ, եւ դա շատ ճգնաժամային իրավիճակ է առաջացնում, որովհետեւ մենք գիտենք, որ տուրիզմը այն կարևոր ոլորտներից է, որ մեր կառավարությունը հայտարարել է գերակաճող, եւ այսօր մենք իրականում ավելի շատ անկում ենք արձանագրում, քան աճ, եւ եթե մենք համեմատում ենք անցած տարվա հետ նույնը տեղի ունեցել անցյալ տարվա նախորդ տարվա համեմատ անկումը եղել է եւ գնալով եթե տուրիզմը ինքը անկում է ապրում հետեւաբար մենք պետք է հասկանանք որ մենք ինչ-որ խնդիրներ ունենք որոնք լուծման կարիք ունեն եւ ճգնաժամային իրավիճակների համար նոր պլաններ, նոր ստրատեգիական ռազմավարական ուղղություններ է պետք մշակել մեր կառավարության հետ համատեղ եւ թե գործադիր եւ թե օրենսդիր մարմինը եւ թե մասնավոր սեկտորը բոլորը միասին պետք է համատեղ հավաքվեն եւ այդ խնդիրների քննարկումները իրականացնեն եւ լուծումներ առաջարկեն, որովհետեւ իսկապես պետք է փոխվեն այն ռազմավարությունները, որ այսօր տեղի ունենում այն ուղղությունները, որ կատարվում են Հայաստանում զբոսաշրջության վերաբերյալ։ Եթե ես խնդիրները կարող եմ նշել հիմա իհարկե, դրանք բազմաթիվ են եւ սկսենք հենց այն հարցերից, որ տուր փաթեթները, որը որ ինքը գները բավականին բարձր է տուր փաթեթների այն պատճառով, որովհետև տոմսերի գները ավելի բարձր են, եթե մենք համեմատում ենք հարևան երկրների հետ։ Ես չեմ ցանկանում համեմատել ընդհանրապես աշխարհում գոյություն ունեցող գների հետ, սակայն եթե մենք ունենում ենք փաթեթներ, համատեղ փաթեթներ, ապա գները մեր հայկական փաթեթների ավելի բարձր են լինում ոչ թե մեր ներքին ծախսերի պատճառով, այլ տոմսերի գների պատճառով։ Օրինակ բերեմ, եթե մենք ներքին ծախսերը, ես միջին թիվ ասեմ, սա կոնկրետ թիվ չէ, ենթադրենք 500 եվրո պետք է ծախսեն եւ Հայաստանում եւ Վրաստանում, մեր տուրօպերատորները երբեմն հենց իրենց շահույթի ի վնաս իրենք աշխատում են ամեն ինչ անում, որ հավասարեցնեն գները, որպեսզի փաթեթի վրա չազդի, բայց փաթեթը այնուամենայնիվ տոմսերի գների պատճառով ինքը մոտ 200 եվրոյի տարբերություն է լինում։ Եվ իհարկե կան այդ պատճառները, մենք կարող ենք նաև քննարկել այդ պատճառները, որոնք են տոմսերի գների թանկ լինելու պատճառները, մի շարք է դրանք։ Ես օրինակ կարող եմ բերել հետևյալը, որ շատ անգամ պատճառաբանում են, նախ քիչ են այն ավիաուղիները, որ աշխատում են Հայաստանում, բացի դրանից եթե վերցնում ենք այն ավիաուղիները, որ աշխատում են եւ Հայաստանում եւ Վրաստանում, նույն ուկրաինականը, նույն լեհականը, նույն Aeroflot-ը, իրենք տոմսերը Հայաստանի համեմատ Հայաստանում ավելի բարձր է, քան Վրաստանում։ Եվ ինչու, որովհետեւ պատճառաբանում են, որ ինքնաթիռը կիսադատարկ է երբեմն լիքը չի եւ դա չի արդարացնում ծախսերը, բայց եթե մենք այդպես վերցնենք, մեկը մյուսի հետ կապված են, եթե տոմսերի գները քիչ էժան լինեն, բնականաբար ավելի շատ տուրիստներ կգան եւ ինքնաթիռները լիքը կլինեն, ընդ որում երբեմն լինում է, որ ինքնաթիռները նաեւ բեռնավորված են, ազատ տեղ չկա, բայց միևնույնն է իրեն գները չեն իջեցնում, այսինքն թողնում են այն բարձրացած վիճակում, որ կա։ Սրանք հարցեր են, որ պետք է քննարկվի այդ ընկերությունների հետ, որը որ մեր տուրօպերատորների միությունը, ինքը որպես հասարակական կառույց ի վիճակի չի, դա պետք է անեն պետական մակարդակով։ Իհարկե մենք կարող ենք կողքից տուրօպերատորները մասնավոր սեկտորը աջակցել, ներկայացնել համատեղ, որովհետև աշխատանքը միշտ դրական արդյունք է տալիս։ Ես տուրօպերատորների հետ շատ հաճախ եմ շփվում, իմ աշխատանքի բնույթը այնպիսին է, որ մենք շատ ենք շփվում, իրենց գիտեն իրենց հոգսերը եւ ինձ համար շատ ցավալի է, որ տուրօպերատորները այնքան ջանք են ներդնում տուրիզմը զարգացնելու համար, բայց արդյունքը շատ չնչին է։ Եվ շատ հնարավոր է, որ մի քանի տարի հետո մենք նույնիսկ տուրիզմի մասին ընդհանրապես խոսելու բան չունենանք։ Տուրիզմ ուղղակի չունենանք, շատ ցավալի է սա։ Իհարկե մենք ունենք բացի տոմսերի գներից նաև այլ պատճառներ կան, նաև մեր ներքին շատ խնդիրներ։ Սկսենք հենց ենթակառուցվածքներից։ Ճանապարհները սարսափելի վիճակում են։ Եթե զբոսաշրջիկը Վրաստանից պետք է գա Հայաստան, իսկ որպես կանոն գիտենք, եթե ինքնաթիռով ինքը Վրաստան է գալիս, հետո Վրաստանից է Հայաստան գալիս, եւ իրենք երբ որ Վրաստանից գալիս են, անցնում են սահմանը եւ մտնում են արդեն մեր հայկական տարածք ճանապարհները սարսափելի են, մենք բազմիցս մեր տուրօպերատորների միությունը բազմիցս այդ հարցով դիմել է եւ տրանսպորտի նախարարություն եւ էկոնոմիկայի նախարարություն ընդհանրապես ահազանգել են սա եւ մեզ խոստացել են, որ
կվերանորոգեն։ Հատկապես ես ցանկանում եմ նշել եւ Գառնուի ճանապարհը, որը որ գիտեք ինչքան կարեւոր է Գառնուի ճանապարհը զբոսաշրջության համար, Ալաբեր, Բանաձոր, Ալաբերդի ճանապարհը, չասեմ այդ թունելների վերաբերել, արդեն մենք ամանչում ենք խոսել զուգարանների մասին, բայց դա իսկական մեծ խնդրեմ է իրոք։ Կարող է ժամերով զբոսաշրջիկին ավտոբուսով տանեք որևէ քաղաք եւ տեղ չլինի, որ իրեն իջեցնեք եւ ինքը ուղղակի զուգարան գնա։ Կարևորը որ բոլոր բենզակայանների կողքին պարտադիր օրենք լինի, որ պարտադրեն բոլորին, որ իրենք գոնե տուալետներ ունենան բենզալիցակայանների տարածքից։ Հայաստանը туриզմի երկիր է, ու որը մեկը չի կարող ասել, որ գիտեք ինչ կա, туриզմ կանգուն կլինի, կլինի։ Պարզապես այս տարի կամ անցած տարի կամ այս տարի տուրիստերի հոսքի պակաս կարող է լինել։ Իսկ դա պատճառները մի քանիս են լինում առհասարակ։ Նախ առաջինը ցանկացած երկրի անվտանգության խնդիրն է։ Տուրիզմը զգայուն ոլորտ է, որը արագ արձագանքում է, եթե ինչ որ անվտանգության հետ խնդիրներ կան։ Դա առաջին հերթին նաև որ շատ երկրներ այսօրվա դրությամբ փոխվել է տուրիստը, այն տուրիստները չեն, որոնք 30-40 տարի են գալիս, իրենք տեղեկացված չեն, չասենք, որ ինտերնետ կա, բայց ովքեր կան, ուզում են, հետաքրքրում են։ Եթե մեր հարևան, տենց ասենք, երկրում Իրաքում պատերազմը, շատերը պատկերացնում են Հայաստանում, Աֆղանստանում պատկերացնում են այստեղ, հասկանում եք։ Բայց այսօր այս ապրիլյան դեպքերը, վախումները, ես կասեի, իրոք կազդեն եւ բացական։ Հիմա մյուս կարևորագույն խնդիր ասել, կան երկրում տուրիստական կազմակերպություններ, տուրֆիրմաներ, տուրօպերատորական կազմակերպություններ, որոնք փայլուն աշխատում են եւ ոչ թե մեկ տարի, մի քանի տարի կայուն իրենց գործընկերներ ունեն, կայուն իրենց տուրիստներ ունեն, որ այցելում են։ Պատկերացրեք, եթե ֆիրմա աշխատում է Ճապոնիայի հետ, Ճապոնիայում այնտեղ երկրաշարժ է լինում ատոմակայանների հետ կապված եւ մարդիկ նորից այդ երկրից գալիս են։ Սկզբից ես ասեմ, որ բոլորս գիտենք աշխարհում 7 միլիարդ մարդ է բնակվում։ Այսօրվա դրությամբ շրջագայում են ուրեմն 1 միլիարդ է։ 20 թվականին կլինի 1.5 միլիարդ է, մնացածը ազատ են։ Մենք